Ընդդիմությունը Երևանի տարբեր հատվածներում իրազեկման ակցիա է անցկացրել փակելով փողոցներ։ Այս մարտից պիտի գնա, որ մենք կարողանանք ուղակի ապրել։ Ուղակի մեր երկրում ապրելու համար պարտադիր պայման է այս մարտկանց հեռանալը։ Ազատագրական շարժման մասնակիցները կառավարության շենքի դիմաց հակագազերով բողոքի ակցիա են իրականացրել։ Լրագրողների հետ զրույցում ակցիայի մասնակիցները նշան են, որ իրենք եկել են, այսպես ասած, կառավարության շենքը ախտահանելու։ Նշենք, որ ոստիկանները պատեն կազմել և թույլ չեն տվել ակցիայի մասնակիցներին փողոցն անցնել ու մոտենալ կառավարության շենքին։ Նշենք, որ Երևանի մի շարք փողոցներ փակելու համար բերմանը ենթարկվել շուրջ 18 անց։ Ոստիկանությունից տեղեկացրել են, որ Հանրապետության հրապարակից բերմանը ենթարկվել 11 անց, 7 անց էլ բերմանը ենթարկվել Թումանյան փողոցից։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182 հոդվածով նախատեսված արարքի համար։